Բոլորի տրամաբանությունը հետևյալն է. բոլոր գործոնները, բոլոր գործողությունները հասցնել իրենց արդյունավետության մաքսիմումի ու կպնել գործի։ Այդ հաշվարկները կստացվի, չի ստացվի, ես չեմ բազմիցս, նախ ես չեմ ուզում հիմա մանրամասների մեջ խորանամ բոլոր այն կետերի, որոնց մասին խոսել են նախաձեռնողները, բայց ոչ, 36 չի։ Եթե լսեք նախաձեռնողների առաջարկը, որը բավական հետաքրքրական լուծում է, մինչև այսօր այդ տարբերակով երբեք գործընթացներ չի արվել, ապա թղթերը մուտք են արվելու ոչ թե 36-ի մինիմալ շեմը հաղթահարելուց հետո, այլ շարունակելով հավաքել ստորագրությունները այն ժամանակ, երբ որ դա ունենա որոշակի շոշափելի քանակ։ Ըստ էության, երեկ Սեյրան Օհանյանը ուղղակիորեն կամ ոչ անուղղակիորեն հայտարարեց, որ Նարեկ Մայլյանը և Էդգար Ղազարյանը ուղղորդվում են Հանրապետական կուսակցության, մասնավորապես Սերժ Սարգսյանի կողմից։ Սեյրան Օհանյանը նման բան չի հայտարարել։ Չի ասել, բայց ակնարկել։ Երկու կետ։ Մեկ, ում ուզում է լինի, Հանրապետականը երբ որ ասելիք ա ունենում, ասում ա ուղիղ ու պատասխանատվություն ա կրում իր ասածների համար։ Մենք երբեք միջնորդավորված ոչ մեկի հետ չենք խոսել, ի տարբերություն որոշ ուժերի, որ 7 տարի շարունակ ֆինանսավորել են այս կամ այն պադվալներից, տարբեր գրասենյակներից վարձու գործիչների, չնայած գործիչների չէ, գործիքների աշխատանքը Հանրապետականի դեմ։ Մենք միշտ խոսում ենք ուղիղ, խոսում ենք մեր դեմքով և մեր ասելիքին տեր ենք։ Որտեղից էին այդ գործիքները։ Ես կարծում եմ, բազմիցս դրա մասին խոսել եմ, մի զգալի հատվածը 7 տարի շարունակ Պարոն Կիրակոսյան, երբ որ հարց եք տալիս, տվեք պատասխանեմ։ Ավարտել եք։ Դուք եք որոշում հարցի չափը։ Ես էի, բայց հարցը Որ համբերեիք, կտեսնեիք, որ ասում էի, ինչ որ դուք ուզում էիք ինձանից լսել։ Այդ արշավը 7 տարի շարունակ Հանրապետականի և Սերժ Սարգսյանի դեմ, այդ կեղտոտ, սուտ արշավը վարող մարդկանց զգալի հատվածը ներկայանում է որպես Ռոբերտ Քոչարյանի աջակիցներ։ Պարոն Մամիջանյան, երեկ Ալեն Սիմոնյանը հայտարարում էր, որ Սերժ Սարգսյանը ամենացածր վարկանիշ Ես խիստ կզարմանամ, եթե որևէ մեկը ներկայանում է որպես Ռոբերտ Քոչարյանի աջակից, ասում է բաներ, որոնք իր համար պիտի որ ընդունելի չլինեն, ու ինքը այդ ընթացքում իրենց չի սաստում։ Սա է իմ կարծիքը այդ հարցի շուրջ։ Երեկ Ալեն Սիմոնյանը ձեր տեղում կանգնած հայտարարում էր, որ Սերժ Սարգսյանը ամենացածր վարկանիշ ունեցող քաղաքական գործիչներից է, և եթե այս ուրբաթ ընտրություն կլինի, ՔՊ-ն կհաղթի։ Դուք ինչ վիճակագրություն ունեք, 50+1-ով կհաղթի։ Ես մի ուրիշ վիճակագրություն ունեմ։ Հայաստանի Հանրապետության ամեն երրորդ քաղաքացին համարում է, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է։ Այդպիսի վարկանիշ ունեցող քաղաքական միավորի ներկայացուցիչները լավ կլինի սուս մնային։ Մեկ։ Երկրորդ, եթե պարոն Սիմոնյանը հպարտանում է այս կամ այն սոցիոլոգիական հարցումներով, այդ նույն սոցիոլոգիական հարցումներով իր վարկանիշը, եթե չեմ սխալվում, Վարդան Ղուկասյանի վարկանիշի կողմերն է։ Թող շարունակի դրանով հպարտանալ։ Բոլորին պատասխանում եմ, չգիտեմ ինչ եք վիճում։ Պարոն Մամիջյան, վերադառնալով նախորդ հարցին, երբ որ դուք ասում եք ուղիղ ուղղորդում է, հնարավոր է Հայաստան դաշինքն էլ ասում է, սա այս քայլ իմպիչմենտի թիրախավորում է իրենց դեմ։ Հնարավոր է հենց Հանրապետականը միացել է և ապացուցում է, որ իսկապես սա Հայաստան դաշինքի դեմ գործողություն է իրականում։ Ես ուզում եմ հասկանալ, թե նախ ես չեմ մեկնաբանելու, արդեն ասել եմ, որ Հայաստան դաշինքի հայտարարությունը, բայց ձեր, նորից եմ ասում, խնդրում եմ ուշադրություն դարձնել, ձեր հարցի մեջ նշած տրամաբանությամբ ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացը կան մարդիկ, որոնք տեսնում են դեմ այս կամ այն ուժին։ Ես այդպես չեմ տեսնում ու վստահ եմ, որ իրանք ձեր հարցի ձևակերպման հետ չեն համաձայնվի։ Այս գործընթացը Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց է։ Եթե կան ինչ-որ մարդիկ, որոնք Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացը ընկալում են որպես իրենց դեմ գործընթացներ, ես ոչինչ այդտեղ ասել չեմ կարող։ Հետո չեք առաջարկում, պարոն Մամիջանյան, եթե Կես ժամ նորում հետ էի խոսում։ Չէ, չեք առաջարկում եւ ըստ էության թողնում եք դա նույնպես այլ ուժերի ուսերին։ Եթե դուք վստահ եք, իշխանափոխության ծրագիր ունեք, այդ ամեն ինչը կա, դուք թեկնածու էլ կառաջադրեք, ամեն ինչ էլ կանեք եւ կհասնեք Եվս մեկ անգամ, որպեսզի այս գործընթացը բարդույթներ, ամբիցիաներ, քաղաքական նկրտումներով չբարդանա, մենք պատրաստ ենք թեկնածուի շուրջ քննարկումներին զրո ամբիցիայով, ինչպես եղել է այս 7 տարիների ընթացքում, նստել եւ նախաձեռնել այդ գործընթացը։ Հայտարարության մեջ դա շատ պարզ ասված է։ Պարոն Մամիջանյան, ներողություն, 20 թվականից այս կողմ չեք կարողանում միասնական թեկնածու ընտրել։ Դա ինչու՞մն է խնդիրը։ Ըստ էության այս պահին էլի թեկնածուի խնդիր ունեք։ Ինչու՞։ Ես ասի մենք թեկնածուի խնդիր ունենք։ Թեկնածու չեք առաջադրել, այո։ Ինձ թվում է մենք նույն բանի մասին չենք խոսում։ Ես ոչ համաձայնություն բառ եմ ասել։ Ոչ ասել եմ, որ միասնական թեկնածուի խնդիր կա։ Կա շատ պարզ տրամաբանություն։ Ազգային ժողովի պատգամավորներին հարցրել են. նախաձեռնում եք գործընթաց, թե չէ։ Մենք դրան պատասխանել ենք, որ մենք պատրաստ ենք այս պահին նախաձեռնել։ Միակ խնդիրը, որ անհրաժեշտ է լուծել, դա թեկնածուի հարցը միասին քննարկել եւ մենք նույն վայրկյանին կնախաձեռնենք այդ գործընթացը։ Այսինքն որևէ նախապայման նման դեպքում չկա։ Նորից եմ ասում, իրական ընդդիմադիր ցանկացած թեկնածուի հետ մենք սիրով կնախաձեռնենք այդ գործընթացը։ Այո, եթե Հայաստան դաշինքը առաջարկի Ռոբերտ Քոչարյանի թեկնածությունը, մենք դրան կմիանանք։ Պարոն Մամիջանյան, հիմա ճիշտ եմ հասկանում, որ օրինակ «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավորները սկսելու են շփվել ԿՊ-ականների հետ, համոզել նրանց, որ ստորագրեն, որ միանան։ Այսինքն Երբ որ անհրաժեշտություն լինի, այդ թվում նաև «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավորները, մեր քաղաքացիները հարյուրներով, հարյուր հազարներով կշփվեն շակերտների մեջ եւ կհամոզեն ԿՊ-ական պատգամավորներին միանալ այս նախաձեռնությանը։ Ինչ վերաբերում է անձամբ ինձ, ապա ես սովոր եմ բանակցել ուժի դիրքից։ Պարոն Մամիջանյան, ես մի բան ասեմ, նաև ծրագրի հետ կապված ձեր արդեն հանրապետականի։ Այո։ Երբ գործողություն, գործի մեջ, արդեն ընթացքի մեջ կտեսնենք այդ ծրագրի ուղղությամբ Այդ ծրագրի ուղղությամբ քայլերը երբեք չեն դադարել հանրապետականի համար։ Պարզապես այդ քայլերի մի մասը տեսանելի է, իսկ մի մասը նախապատրաստական անտեսանելի։ Պարոն Մամիջանյան, նաև Գյումրի հետ կապված ինչ Այո։ կարող եք ասել։ Գյումրիում տեղի ունենում հերթական ապօրինությունը, հերթական խայտառակությունը, պարզապես փորձում են Մարտուն Գրիգորյանի ներկայացրած մեր քաղաքը դաշինքից ուղղակիորեն գողանալ մեկ մանդատ, բայց սրա վերաբերյալ «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավոր Մարտուն Գրիգորյանը առանձին ճեպազրույց կտա։ Շնորհակալ եմ։ Ուժի դիրքից մի հատ կբացատրեք, ինչ ասել եք, ասում սովոր եմ։ Մեզ միակ ուժ տվողը, առաջին հերթին մեզ ուժ տվողը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են։